Հետաքրքրությունն ուղի է գույների ու ճաշակի համադրության փագեցած ճանապարհ, որ թափանցում է ներ աշխարհդ ու քեզ տանում դեպի նախաստեղ սկիզբը։ Բարի երեկո։ Հորիզոն հեռուստաընկերության եթերում Արմիտաժ հաղորդաշարն է, եւ այսօր մեր հյուրասրահում սիրով հյուրընկալել ենք երիտասարդ տաղանդավոր նկարիչ Մինաս Հալաջին, նկարիչ, ով իր արվեստի երկրպագուներին ներկայանում է իր գունեղ ներ աշխարհով։ Մինաս Հալաջ, նկարիչ, ով իր մասին ասում է. Ես ստեղծեցի իմ արվեստը, որպեսզի գտնեմ ինքս ինձ։ Ծնվել է Երևանում, ավարտել է Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանը, հետո ընդունվել գեղարվեստի ակադեմիա, ավարտելուց հետո տեղափոխվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, սովորել Սան Ֆրանցիսկոյի գեղարվեստի ակադեմիայում, մասնակցել է մի շարք ցուցահանդեսների, արժանացել բազում մրցանակների։ Այսօր նրա կտավները գտնվում են մի շարք հանրահայտ մարդկանց անձնական հավաքածուներում։ Նրա արվեստի սիրահարն է նաև դերասան Ջիմ Քերին։ Վերջերս Ավստրիայում մասնակցել է թագավորական ընտանիքի կողմից կազմակերպած յուրահատուկ միջոցառմանը։ Բարի երեկո Մինաս, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Շնորհակալություն Սաթի ջան, ողջունում եմ այս հրաշալի հաղորդաշարի համար։ Շնորհակալ եմ։ Մինաս, Հալաջ ազգանունն ինքնին հետաքրքիր է։ Կարող ես ներկայացնել, թե որտեղից են սերում արմատներդ եւ ինչ նախապատմություն ունի ազգանունդ։ Ազգանունս Հալաջյան, հա, Մինաս Հալաջյան, եւ այսինքն ինչի Հալաջ ես գրեցի, որովհետեւ նկարելուց Հալաջ էի ստորագրում եւ փորձեցի ավելի կրճատել Հալաջյանը։ Արմատները Խարբերտից են իմ, պապիկս ծնվել է Արևմտյան Հայաստանում եւ իր նախնինները, իր կարպետագործներ են եղել եւ Հալաջ նշանակում է կարպետի թել մանողները, կարպետի թելա նշանակում, եւ որոշեցի ստորագրությանս այդպես ավելի կրճատեին եւ սարքեցի Հալաջ։ Իսկ կարող ես հիշել, թե երբ ծնվեց սերը նկարչության հանդեպ։ Ես այդպես որ ասեմ, բոլորը ասում են փոքրուց նկարել եմ, փոքրուց ես իմ մոտ փոքրուց է չէի իմանում ինչ պետք է անե, եւ ավելի հասուն տարիքում, որ մի քիչ արդեն գիտակցում է ինչ անկարչությունը, եւ ինչ սկսեցի սիրահարվել այդ ժամանակահատվածում սկսել եմ նկարել երևի մոտ արդեն 15-16 տարեկան է, եւ որ հայրս նկարում էր միշտ, ես միշտ հետեւում էի փոքր ժամանակ, նայում էի, տեսնում էի ինքը ժամերով նկարակալի առաջկում, ստեղծագործական արվեստանցում գամված գործ էր անում ու միշտ հետաքրքրում էր ինձ, թե դա ոնց կարելի, ասենք ժամերով մի նկարակալի առաջ նկարել։ Այդպես սկսեցի նկարել փոքր, այսինքն 8-10 տարեկան էի։ Այսինքն հորդ օրինակ ունենալով աչքի առաջ սկսեցիր ապրել դու էլ նկարչությամբ։ Այո, բայց ծնողները չէին ուզում, պապա հայրիկս միշտ ասում էր, որ մի նկարի, դժվար ճանապարհ է եւ ավելի զբաղվի ուրիշ գործով, բայց ինչպես տեսնում եք, բնությունը իրանը արեց։ Այսինքն սրանից էլ ելնելով հաջորդ հարցին, չես կարծում նկարիչ դառնում, թե ծնվում են, հենց ելնելով քո օրինակից։ Ինձ թվում է նկարիչ ծնվում են, այսինքն նկարիչ ես չեմ ուզի առանձնացնել, ավելի շատ ինձ թվում է պետք է մտածող ծնվես, այդպես մտածես, նկարչությունը արվեստների մի էլի մի ճյուղ է, մի մասը արվեստի, բայց եթե դու տեսնում ես մի քիչ տարբեր ես մտածում մարդկանցից, դա կլինի նկարչություն, դա կլինի կինոյի ասպարես, կամ մի քիչ ուրիշ աչքերով ես նայում եւ ինձ թվում է տենց ծնվում ես։ Այսինքն արվեստագետները ամեն պարագայում մի քիչ ուրիշ աչքով են նայում աշխարհին, համաձայն ես սրա հետ։ Վստահաբար, եթե ուրիշ աչքով չնայես, չես տեսնի այն ամեն ինչ, ինչ որ օգտագործում ես քո պարագայում նկարների մեջ, եւ փիլիսոփայություն ավելի շատ։ Իսկ այդ պարագայում ինչպես կարծում ես, դժվար չի ապրել աշխարհին մնացած մարդկանցից ուրիշ աչքերով նայելու դեպքում։ Ինչու՞ պարագայում հեշտ ավելի թեթևացնում է կյանքի այս առօրյան, որ ամեն օր մարդիկ քայլում են այդ առօրյայով, դու տեսնում ես ավելի հետաքրքիր աչքերով։ Լավ, իսկ հարցազրույցներիցդ մեկում դու ասել ես, ես ստեղծեցի իմ արվեստը, որպեսզի գտնեմ ինքս ինձ։ Ինչ ես կարծում, արդեն գտել ես ինքդ քեզ, թե դեռ փնտրտուքի մեջ ես։ Ես արդյոք ես նկարում եմ, որ հասկանամ ինքս ինձ։ Միշտ այդ փնտրտուքը միշտ կյանքի վերջ է, դա կհետապնդի կոնկրետին պարագայում ինձ։ Ամեն անգամ նոր բան ես ուզում փնտրես, կամ ես սիրում եմ experience, արդյոք դա նկարչուց արվեստում experience անել եւ ինչ որ նոր բան փորձել գտնել, թե կուզ
ասենք ինչ որ տարբեր իրեր, առարկաներ համադրելով իրար հետ։ Այսինքն իմիկվա իմ նկարները ավելի շատ ոչ թե վրցին կտավ, այդ որ մենք գիտենք, որ բոլորս վրցին կտավով են նկարում, ես փորձեցի մի քիչ ուրիշ աչքով նայել, ավելի կոլաժային գործեր են, իրանց օգտագործում եմ նյութեր, առարկաներ, որոնք որ առօրյայում անգամ հին են և դուրս են նետված կամ չեն էլ օգտագործվում, փորձեցի համադրեմ հիմիկվա իմ ստեղծագործությունների մեջ և ավելի կոլաժային գործեր ստացվեց։ Լավ, անցում կատարենք քո Ամերիկայի մեծ նահանգներում հայտնվելու պատմությանը, ինչպես հայտնվեց իր Ամերիկայում։ Ուսանողական ծրագրով եկա և մնացի, այդպես հետո ստեղ սովորեցի։ Միջավայրի փոփոխությունը ազդեցություն ունեցավ կտավներիդ վրա։ Միջավայրի փոփոխությունը ազդեցություն իհարկե կրեց, որովհետև եթե դու տեղափոխվում ես կամ միգրացիա ես անում ուրիշ երկիր, որը որ անծանոթ է, անգամ հոգեբանությունը, անգամ մարդկանց հարաբերությունը, բնականաբար ազդեցություն կրում է։ Իսկ դու ինքդ, երբ որ նայում ես քո կտավներին, մինչև Միացյալ Նահանգներ և Միացյալ Նահանգներից առաջ, ինչն ես տեսնում, ինչն ա փոխվել քո բնավորության մեջ։ Ավելի ռոմանտիկ է երևի Երևանում։ Այստեղ ավելի ռեալ դաշտ է, ռեալ իրականության իրական ես ավելի մտածում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում արվեստի գնահատողները տարբեր ազգերի ներկայացուցիչներ են, և որքանով ես տեղյակ եմ, դուրս ես եկել հայկական միջավայրից։ Ինչ ես զգում, երբ ներկայանում ես ոչ հայկական միջավայրում որպես հայ։ Ավելի հպարտ եմ, ավելի փորձում եմ մեր, այսինքն մեր կուլտուրան ավելի տարած եմ օտար ազգի մարդկանց մեջ, որ գնահատեմ, որ այսպիսի բան կա, այսինքն մեր հայկականությունը գիտեն մենակ դուդուկով կամ ասենք ծիրանով կամ արվեստն էլ մի միջոց է, որը որ այսինքն ինքն իրան, այսինքն ճանաչելի ես դարձնում նաև ազգիդ պատմությունը, այսինքն մեծ պատասխանատվություն կա նաև քո ուսերին, քո կերպարով հայ ներկայացնել։ Հա, ինչ որտեղ պատասխանատվություն կա, որտեղ դու ներկայացնում ես մի ազգ, որը որ դու ազգի կրողն ես։ Մասնակցել ես բազում ցուցահանդեսների, կպատմես դրանցից ավելի հիշարժանների մասին։ Այո, մասնակցել եմ ցուցահանդեսների և ակտիվ եմ փորձում լինել, թեպետ ոչ Լոս Անջելեսում, բայց Լոս Անջելեսից դուրս։ Այս տարի գտնում Ավստրիա գնացի մեկ ամսով և ռեզիդենսի էր, այսինքն մեկ ամիս համ նկարում ես այնտեղ, ապրում ես և վերջում ցուցահանդես են կազմակերպում, կազմակերպողը Անիտան էր, Հոհենբերգից, թագավորական ծագում ունեցող, և թանգարան են պատրաստում և ուզում են ժամանակակից երիտասարդ արվեստագետներից գործեր ունենալ։ Շատ հետաքրքիր էր և ասեցի, որ ես հայ եմ առաջի հերթին, ոչ թե ամերիկացիրան, գիտեին ամերիկացի եմ։ Ոքե, որպես ամերիկացի են հրավիրել։ Այո, ինձ ամերիկացի են հրավիրել, որպես Լոս Անջելեսից, և ասեցի, որ հայ եմ, ակունքներս որտեղ եցա, ու իրանք ավելի ոնցոր ավելի հասկացան, և շատ հետաքրքիր էր, մեկ ամիս այնտեղ գտնվելով փորձեցի ինչքան կարող էի հայկական, այսինքն ծանոթացնել հայկական մեր արվեստի արժեքների հետ, Կոմիտասի հետ, մեր ֆիլմերի հետ, նկարիչների, արվեստագետների հետ։ Հետաքրքիր է։ Քո կտավներից իրենց հավաքածուներում բավականին ճանաչված մարդիկ ունեն, կթվարկես մի քանիսին, ովքեր ունեն իրենց անձնական հավաքածուներին։ Աններ չտամ, բայց մարդիկ ունեն, ազատ, հիմնական երևի շատ գնահատողները ավելի եվրոպական և կամ նյույորքյան, Նյույորքում ապրող մարդիկ են իմ նկարներից, որոնք որ private collection-ներում են այդտեղ, Նյույորք և Եվրոպա։ Այսինքն ճանաչված մարդկանց անուններ չես ուզում տալ։ Չէ, չեմ ուզում տենց բանանել։ Իսկ արվեստագետ ազգություն ունի ըստ քեզ։ Ազգություն չունի, արվեստ ազգություն չունի, արվեստագետ ազգություն ունի, եթե, որովհետև դու ազգության քո կուլտուրայի գրողն ես, մասնիկն ես, փորձում ես մասնիկից ինչ-որ մի բան ներառես արվեստի մեջ, բայց արվեստը ազգություն չի ճանաչում, այսինքն այդ նկարը, որ նկարում ես կամ ցուցահանդեսա, ֆրանսիացին էլ ա նայում, անգլիացին էլ ա նայում, ասենք տարբեր ազգեր են գնահատում, իրանք չեն նայում որպես հայ նկարիչ, իրանք նայում են որպես նկարը և որպես իմաստը, որպես դա ինչ այսինքն նկարը, գաղափարը մեջի, բայց շատ կարևոր է, որ ինչ-որ սնիկներ փորձում ես ներդնել, խառնել
արվեստի էջ հայկականության, որպես հայկական ինչ-որ սիմվոլներ։ Լավ, իսկ քո կտավները բավականին տարբեր են միմյանցից։ Չճանաչված, ձեռագիրը չճանաչելու, չհասկացված լինելու վախը չունես այդքան տարբեր ոճեր ստեղծելով։ Ճիշտ ասած, չեմ մտածում դրա մասին, ոճի մասին, որտեվ ինձ թվում է ոճի մասին պետք է արվեստագետները մտածեն, բայց ես փորձում եմ ավելի անկեղծ լինել իմ հետ ու չեմ ուզում կաղապարեմ ինձ, այսինքն շատ նկարիչներ կան, որ նույն բան են նկարում անընդհատ, արդեն երևի 20-30 տարի նույն բան են նկարում։ Ես փորձում եմ ավելի նորովի նայել, սիրում եմ փոփոխություններ թե կյանքում, թե արվեստի մեջ, սիրում եմ այդ սուրպրիզ վիճակը, որ այսինքն մարդ տեսնում է դու այսպիսի նկարաշարք ես սկսել և նոր ինչ-որ մի բան ես անում, նորություն սիրում եմ։ Ու ասեմ, որ ես աշխատում եմ ավելի շարքերով, մի նկարով չեմ հագենում, սիրում եմ, որ ինքը տարածվի, թեկուզ տեղափոխվի ուրիշ, ասենք մի մակերեսի մեջ կլինի, քանդակի մեջ կլինի, կոլաժ կլինի, կամ գծով նկարած նկար կլինի, այսինքն գաղափարը ինքը ինքան կզգան, որ քո ձեռագիրն է, որտեղ դու ես նկարել։ Լավ, այսինքն քո հոգեվիճակը քո կտավների վրա ազդում է։ Անշուշտ, որտեղ դու ես նկարում, դու ես ստեղծագործում, ուզածը։ Քո կտավներում դու կաս։ Բնականաբար, որովհետև ես եմ ստեղծագործում, այսինքն իմ էներգիան բնականաբար կա։ Բայց քո եսը քո կտավներում այնքան ճանաչելի են, որ քեզ ճանաչողները քեզ կգտնեն կտավներում, թե ինքդ դու գիտես որ կաս։ Ես դա չեմ զգում, ես որ արդեն նկարել եմ, էներգիա եմ դրել, արդեն ինքնըստինքյան այդ էներգիան նկարի մեջ է։ Լավ, իսկ ինչ դեր ունի դրամատուրգությունը նկարչի համար։ Շատ կարևոր, շատ կարևոր։ Այսինքն դրամատուրգությունը քո կտավին փոխանցվում է, ու հետո կտավից դել փոխանցվում այդ կտավը նայողին։ Չէ, կտավը նայողը, գիտեք ինչ, հետաքրքիր մի հատ սենց բան կա նկարչության մեջ, որ դու նկարում ես մի բան, նայողները հասկանում են լրիվ ուրիշ բան, արվեստաբանները գրում են լրիվ ուրիշ բան։ Հենց ամենահետաքրքիր պահը դա է, ես դա շատ եմ սիրում, որ մի քիչ սարկազմային է, այսինքն որ լրիվ մեկը մյուսի հետ չի բռնել։ Դու ինքդ գիտես ինչ ես նկարել ու քեզ հետաքրքիր է կողքից նայել կարծիքները։ Դե հենց դա է, նույն բանը դալին էր անում։ Իսկ ինչպես կարող ես նկարագրել այն ապրումը, որ ունենում ես, երբ տեսնում ես արդեն ավարտում կտավը։ Նկարը երբեք չի ավարտում, ինձ թվում է։ Կոմոդ շարունակա։ Ինքը ընդհանուր, այսինքն նկարը անդադ կարելի է նկարել, այդ նույն նկարը անդադ փոխել, վարիացիաներ անել, բայց նկարը ավարտվում է այն ժամանակ, երբ որ արդեն էլ անելու բան չունես, այսինքն խոսալու նկարի հետ կամ ինչ-որ փոխելու բան չունես, այդտեղ ավարտվում է։ Լավ, իսկ երբ նկարը ավարտվեց ու նայեցիր, ինչ-որ լիցքաթափված ես քեզ զգում, ավելի ոգեշնչված ես զգում, դատարկված ես զգում, ինչպես կարող ես նկարագրել այդ ապրումը։ Ավելի ինչ-որ չափ երևի ուրախ ես, որ հաղթահարեցիր քո դիմաց դրած ինչ-որ մի նոր բան, որտեվ պրոցեսներով անցնում եմ այդ նկարչական, ինչև նկարը էփվում է, նահագին պրոցեսներով անցնում, ու ավելի հանգստանում ես։ Իսկ ասում են, եթե արածդ գործի մեջ չկա սեր, ապա արածդ գործը ինքնանպատակ է արդեն, համաձայն ես։ Օ, սերը ամենակարևոր բանն է նկարչության մեջ, դու պետք է սիրով անես, ինչ որ անում ես, եթե սիրով չես անում, դա երևում է նկարներից, ու այսինքն մարդիկ, որոնք որ նայում են, դա նկատում են, եթե սիրով չես անում, դու նվիրված չես, դա երևում է նկարից։ Լավ, դիտենք մեր հերոսի մասին պատմող փոքրիկ տեսանյութ, որից հետո կվերադառնանք տաղավար։ Thank you.
լավ, Մինաս, եթե դու քեզ նկարագրելու լինես գունապնակի գույներով, որ գույնն ես դու? Երևի պալիտրան, սաղ գույները իրար հետ։ Այսինքն ամբողջ խմորումները քո մեջ կատարվում են։ Հա, չեմ ուզում առանձնացնել, որտեղ բոլոր գույներն էլ սիրում եմ, իմն են։ Լավ, իսկ քո կտավներում Հայաստանը ինչ որ տեղ ունի, կա Հայաստանը քո կտավներում։ Հայաստանը իմ մեջ է։ Այդպես Հայաստան չեմ նկարում ես, բայց մտողի է իմ մոտ Հայաստանը։ Հայաստանը միշտ իմ մեջ է ու միշտ իմ մեջ կլինի, բայց կոնկրետ իրական պատկերներ չեմ նկարում, այսինքն ռեալիստիկ, որ Հայաստան նկարեմ, բայց էներգիայով իմ նկարների մեջ հենց Հայաստանի ուժն է, որ սերը ու այդ ամեն ինչ, ինչ որ ես տեսել եմ, ինչեր դարել եմ այս տարիքի։ Այսինքն ամեն պարագայում դպրոցը անցել ես Հայաստանում ուսանողություն ունես։ Ես իմ հասունացման շրջանը Հայաստանում եմ անցկացրել ու դա շատ կարևոր դեր է խաղացել իմ նկարչության մեջ։ Իմ այստեղ գտնվելով ավելի նոր բաներից ես տեղյակ, նոր ավելի տեղեկացված ես, դրանով շատ կարևոր բան է արվեստում տեղեկացված լինելը։ Երկուսը միատեղ համախառնելը շատ կարևոր է։ Լավ, Մինաս, երեք ավանդական հարց, որը տալիս ենք մեր բոլոր հյուրերին։ Որն է հաջողության հասնելու քո բանաձևը։ Ըստ իմ աշխատանքը սերը։ Այդ երկուսը միասին բավական է հաջողության հասնելու։ Երևի չէ, բայց իմ պարագան դա է։ Լավ, իսկ ունես սկզբունք, որով առաջնորդվում ես կյանքում։ Անկեղծ լինել և համեստ լինել և աշխատել, ամենը կարևոր բանն է։ Իսկ որն է հայ մնալու գաղտնիքը սփյուռքում։ Հայ մնալու գաղտնիքը սփյուռքում դա մեծ խնդիր է, բայց մենակ դա ցուցադրական Հայաստան, որ այսինքն կամ հայ, ավելի ինչ ասում ներսային բան է, ներսային բան է, ու դու ավելի պետք է մտածես ոչ թե քո մասին, այլ մտածես այն սերունդի մասին, որը որ ստեղ է ծնվում ու ստեղ է ապրում։ Եթե մենք կարողանանք շատ ճիշտ ծանոթացնել, դասերակել այն սերունդին, որը որ մոտ պետք է գա, դա գաղտնիքն է հենց հայ մնալու, ճիշտ հայ մնալու։ Այսինքն այս սերունդը, ով ներգաղթել է Հայաստանից, խնդիր ունի իր առջև ստեղծելու այն ամենը, որը հաջորդ սերունդերին կպահի հայ։ Այո, այո, որովհետև մենք արդեն մենք Հայաստանում ենք ծնվել ու մենք այդ խնդիրը չունենք, չնայած օտարության մեջ ենք, այդ խնդիրը կա մեզ համար, բայց ես կուզեի, որ մտածենք այն երեխաների մասին, որոնք որ ծնվում են Միացյալ Նահանգներում ու ասենք տանը անգլերեն են խոսում և չեն մտածում ու ասում են մենք հայ ենք։ Եվ վերջում, Մինաս, քո խոսքը սփյուռքում ապրող հայ երիտասարդներին։ Կուզեի, որ իմանային իրենց պատմությունը, որտեղից են գալիս, որովհետև մենք դարավոր դարերից եկած պատմություն ունենք, և ճանապարհին չձուլվեն, չկորեն, որ գոնե կարողանանք ստեղել ծաղկենք այս երկրում և Վիլյամ Սարոյաններ կամ Արշիկ Գորկիներ նորից ունենանք։ Շնորհակալ եմ, Մինաս, հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Եթե չլինեին գիտություններն ու արվեստը, չէին լինի մարդն ու մարդկայինը։ Տոլստոյի այս հանճարեղ խոսքերով էլ ուզում եմ ավարտել մեր հանդիպումը։ Վայելեք արվեստն ու գնահատեք մարդկայինը։